խաղաղ հոգ ունելի, ոչ մի բան չենք ուզում։ Աղքատ էլ եմ համաձայն, մնաք թե հանգիստ մեր տները մը կարանք քնենք։ Էդ ա, ուրիշ ոչ մի բան, ցավոք տան։ Ում ա պետք ունեցվածքը, որ հանգիստ չես, որ խաղաղ չի։ Ում ա պետք։ Գիշերը կրակում են, ավտոմատով ջարդեն, ուրիշ զենք են բերեցնում։ Էն անգամ կրակեցին, եկել են ավտոմատ ալել, եկել են ղոլ թաղում մի գարաժի կպել։ Բայց այդ գյուղացիք համաձայն չեն, էլ ասում ա, կռվում են իրանց։ Ղրաղ էս պիրած վարձիպաներ են, էլի վարձովի ժողովուրդը դուրս են գալի կասնով, եղանով, կռիվ են անում, եկերն որ խի եք կրակում։ Նրանք էլ մնց վրա կկրակեն, ապրում ենք էլ իստե։ Ասում ա, նրանք էլ չեն ուզում, գյուղացին կուզի, չի ուզի։ Էն ժամանակ ով էր նայում, գնում ենք է պտտում ամեն տեղով, ով էր հարցնում՝ դու հայ ես, թուրք ես։ Ապրում ենք էլի։ Նրանց մեջ էլ խղճով կա, անխիղճ կա, տարբեր են, չես կարող ասել ինչ ա։ Ոչ նրանք են մեղավոր, ոչ մերոնք։ Ինչ ա։ Էն նոր սկզբի վախտը, որ հայաթափարին սաղ Ադրբեջանը, կան էլի, նրանց մեջ էլ կան, չի կարելի ասած, որ ազգը լրիվ էլ դհնց են։ Որ հայաթափարին իմ քորեխեն ու իմ աղբոր տղեն Գրոզնից գալիս են, ջահել երեխեք են էլ, աշխարհքից էլ բիխաբեր։ Գալիս են Ղազախի կանցևոյ, ասում, ավտոբուսում մի հայ էլ ա կար ոչ։ Սաղ թուրքեր են, իրանք էլ ռուսերեն են խոսալ էսել, դրանք չեն նկատել, որ հայեր են։ Հա, որ եկանք, ասում, այդ մթին էր կանցևոյ մկաղնեցինք, ասում, մտոսակ մի մեքենա էլ ա գալիս չէ Հայաստանի վրա։ Ստեն դե ուշ գալած, ասում, հայերեն ուշ են տալի։ Իմ աղբոր տղեն մի քիչ տաքարյուն, ասում ա, Արսեն, արաղ մարաղ անում, բանում, դիպլոմատու հանում, ոչ սաղ չկա, ասեց, Արսեն, մի սիրում ենք երկու հոգի, ինչ պետք է անես, ուրեմն վիճակը երևի խառն ա։ Դե հա, ասում ա, կաղնած ենք, մթին ա, մեքենա չկալի։ Հետո ասում ա, մի մարդ եկավ, մտկացավ, թա տղեկ, կարող ա դուք հայ եք։ Ասում, ասեցինք, հա, թայ բալան չի, մանկյալիս դե տնում չեք, էս ինչ վիճակ ա, ասում, ասեցինք, մենք տանից մի խաղա, եղողիսներ ենք գալի, գիտենք չենք ինչ ա կատարվում։ Թա, բա ոնց անենք, Հայաստան մեքենա չի գնում։ Որ դե եք գնում, ասում, ասեցինք, էս ինչ տեղ ա, թա բենզինը շատ քիչ ա։ Ասում, ասեցինք, փողը տալիս ենք էլի, մենակ թե մնց անցկուցրուստի ա։ Թա մինչև որ դե բենզինից կհերիքը կտանեմ։ Պիրավ, ասում, այս թուրքը գեղը տակի բենզինը հատավ։ Որ հատավ, ասում, ասեցի, փողը տանք, գնա, ասում, ասեց, տղեկ ջան, կնկատեն, եկեք ոտով գնանք։ Ոտով պիրմա մինչև թուրքի գային, թուրքի գայի կար, մր գայից ներքև։ Պիրավ դե, ասում, ասեց, սրանք հայեր են, դե չում փուտրեք քինիման այդ կայանավա։ Ասում ա, այդ գային հարցրավ, տղեկ, էս ինչ եք մանկյալի, բա դուք վախում չեք, ասում, ասեց, մտտանի, Չգիտեն։ Չգիտեն, եկան ծանոթ մարդ չգիտեն։ Ում տուն եք քնում, էդ ասում ա, ամուսինս անում ա, դե ճանաչում են սաղ։ Այդ թուրքը գային, ասում ա, մինչև ձեր գային տանել չեմ, վախում եմ։ Ես չեմ հասնել հայոց գային, էլի։ Մի քիչ քաշ որ գտնեմ, դուք ոտով կքնաք։ Որ եկան, ոչ տուն մոտան, արա ես, որ թա մոքրի տազարային էշկան կամանք փրկվեցինք։ Հուսախ գեշի չէ, դե կան էլի։ Համենայն դեպս սովետի վախտը լավ էր։ Ոչ։